Հարգելի հայրենակիցներ, սիրելի հայեր, հայրենիք ունեցող սիրելի հայեր, ստոր դավաճան Նիկոլ Փաշինյանը, ով 6 օր առաջ ուղղակի բոլորիս արժանապատվությունը գետնող տվեց ու շարունակում է տալ, իսկ տականք ծրագրերը շարունակելու համար այսօր ձերբակալել և փորձում է կալանավորել իսկ կյանքի մի մեծ հատվածը հայրենիքին նվիրած պարոն Վահրամ Բաղդասարյանին։ Այդ տականքը չի բավարարվել մեր հայրենիքի հողերը, մեր հայրենիքը ու մեր զինվորների արյունը ծախելով, և 2.5 տարի է իր արտաքին տերերին ծառայում է հլու ու հնազան, փորձելով բոլորիս էլ ծնկի բերել, ինչպես ինքն է ծնկի եկել անհայտ ուժերի, Հայաստանի կործանումը ցանկացող ուժերի առջև։ Ես Նիկոլ Փաշինյանին ուզում եմ ասել, որ ինքը Վահրամ Բաղդասարյանին և մնացյալներին կարող էր մեղադրել միանգամից իրեն սպանելու մեջ, արդեն սպանած լինելու մեջ, ոչ թե նախապատրաստության կամ փորձի, այդքան անհեթեթ է այդ մեղադրանքը։ Գիտեք, միշտ մտածել եմ, որ յուրաքանչյուր հայ իր մեջ գոնե այդ Նիկոլ Փաշինյանի ասած փասիվը պիտի ունենա ու հասկանա, թե ինչ են անում իր երկրի ու իր պետության հետ, բայց Նիկոլ Փաշինյանը այդ փասիվը չունի, այն որ ասում էր անթասիվ, ինքը իր հետ է, ինքը շատ լավ գիտի, որ ինքը թասիվ չունի, ծախել է մեր հայրենիքը, հիմա էլ մեր զինվորներին ստիպում է, որ իր զենքը դնեն ու ծնկի գան, լսեն, թե ինչպես են Շուշիում մուղամ երգում, սա է Նիկոլ Փաշինյանը։ Ամբողջ ընթացքում հրճվում է այսօր, որ հետաձգել է, թուրքին խնդրել է, ադրբեջանցուն խնդրել է, որ թողեն մի քանի օրեր, մի քանի օրվա ընթացքում ավել հայրենազրկեն մեզ, սա է Նիկոլ Փաշինյանը, սրա համար է Նիկոլ Փաշինյանի շնորհակալ, այս սրա համար պետք է Նիկոլ Փաշինյան ստահակ Նիկոլ Փաշինյանը ուղղակի սատկի։ Գիտեք, յուրաքանչյուրս այսօր պիտի գիտակցենք, որ Նիկոլ Փաշինյանը մեկ ծրագիր ունի, դեռևս ցավոք սրտի չավարտված ծրագիր, որովհետև ինքը ցանկանում էր ոչ միայն ստորագրել այդ հայտարարությունը, այլ իր արտաքին տերերը իրեն հանձնարարել են, ինքը պետք է այդ հայտարարությունը ամբողջությամբ գործարկի, իրականացնի և նոր լքի է հայրենիքը, բայց ինքը շատ սխալվում է, իր ընթացքը կասեցվելու է, ինքը չի մնալու այնքան ժամանակ, մինչև վերջնականապես տա մեր Արցախը, տա մեր ագարակը, տա մեր մեղրին ու մեզ վերջնականապես հայրենազրկի, իրեն դա չի հաջողվելու, ինքը ամեն ինչ արեց, որպեսզի Հայաստանն ու Արցախը, երկու հայկական պետականությունները, դարերով երազանք թվող պետականությունները, անկախ ու կայացած պետականությունները, ինքը ամեն ինչ արեց, որպեսզի հանձնի ու տապալի, մենակ թողնի մեզ, մեր բարեկամներին, բոլոր ոլորտներում, արտաքին քաղաքականությունից մինչև ներքաղաքական իրավիճակ, մեր գեներալին ու զինվորին մենակ էր թողում, մինչև այս պահը կամավորականներ կան, դեռևս որևիցե մեկին չի եկել մարտադաշտ մեկնելու որևիցե հրահանգ, ինքը միայն իր լայֆերով բոլորիս ուղեղը ցանկանում էր, որպեսզի մթագնի, բթացնի, որպեսզի բոլորս հանգիստ նստենք մեր տեղերը, հավատանք ազգի հերթական դավաճան արձրուններին, թե ինչն են զգետնում և ինչ գյորբագյորերով են զբաղվում Աստված գիտի, այս սրանով են իրենք զբաղված, բթացնում են հայ ժողովրդի ստապ միտքը, բայց իր մոտ դա չի հաջողվելու։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ ես շինծուկ կեղտ մեղադրանքը, Հայաստանի Հանրապետության դատական համակարգը որևիցե կերպ չի փորձի լեգիտիմացնել, այն անհնար է լեգիտիմացնել, այն չունի ոչ մի ապացուցողական բազա, ես նորից եմ կրկնում, ես օրը 20 անգամ անիծում եմ Նիկոլ Փաշինյանին ու շարունակելու եմ անիծել, եթե դրա համար են Հայաստանի Հանրապետությունում քրեական պատասխանատվության ենթարկում, ուրեմն բոլորս պատրաստ ենք այդ քրեական պատասխանատվության ենթարկվել, որտեղ ինձ համար պատիվ է Նիկոլ Փաշինյանին անիծելով ու ասելով, որ ինքը դավաճան ստահակ է, ծախել է իմ հայրենիքը, դրա համար ես պատրաստ եմ նստել երկար տարիներ։ Իսկ քեզ մոտ, Նիկոլ Փաշինյան, ոչինչ չի ստացվելու, ստոր ստահակ, քեզ համար պատմությունը մի տեղ ունի, նզովյալների ցուցակը, ու այն երբեք չի մոռացվելու, դավաճան։